Բարև ձեզ բոլորին, ձեր հետ է Գրիգորին և ես այսօր եկել եմ Ավետիք Իսահակյանի տուն թանգարան։ Ցույց տամ իր սենյակը ոնց էր եղել։ Այդտեղ իր իրերն են, շորերը, սենց գրքեր։ Դե լամպեն, ստեղ քնում էր, ստեղ էլ էր ոնց որ քնում, չհասկացա, երկու հատ կրավատ է։ Ստեղ արդեն ոնց հասկանում եմ իրա սենց նստատեղն է, էլի զալն է։ Զալն է, ստեղ իրա, այնտեղ էլի գրքեր են, սենց սիրուն բաներ, ինքը այնտեղ իրա իրերն է թողել գնացել, այսպես։ Մի վայրկյան ես մի տեղ է ցույց տամ, այստեղ, այստեղ իրա հյուրանոցն է, այստեղ իրա բանն է, հեռուստացույցն է, այստեղ չգիտեմ ինչն է, այստեղ բան է, և մենք գնում ենք արդեն երկրորդ հարկ։ Երկրորդ հարկը սենց է, բարձրանանք, բարձրանում ենք երկրորդ հարկ, դրանք երկրորդ հարկում ինչ կլինի։ Երկրորդ հարկում այսպիսի գեղեցկություն է։ Այս տեսարան։ Այսպիսի բաներ են այստեղ։ Հա, Եղիշե Չարենցն ու Ավետիք Իսահակյանը իրար հետ։ Կարծիքով տեսաք արդեն։ Երեխեք, շարունակությունը մի մանրիկ կամերան անջատվեց, այս իր դաշնամուրն է։ Այնտեղ նկարներից մի քանիսն են, շատ նկարներ, այստեղ չգիտեմ ինչ է գրած, չեմ հասկանում։ Այստեղ Ավետիք Իսահակյանը պառկած է, հիվանդ է ոնց որ։ Տեսնում եք, այս գեղեցիկ նկարներ, հրաշալի նկարներ։ Այստեղ ինչքերն են իրա, իրա բանը, այստեղ արդեն մի քիչ ոնց զալ է, բայց ներքևի հարկում մի բան է կար, իրա այգին, պարտեզը, Գյումրի։